Նկատելի է դա ձեզ համար ամենաակտիվ գործընթացը, որ տեղի է ունենում, դա կոռուպցիայի դեմ պայքարն է։ Եվ կարծում եմ, որ դա շատ կարևոր մի գործընթաց է, որը պետք է դաշտ ապահովի հետագա զարգացումների համար։ Մենք հույս ունենք, որ նաև այս գործընթացը կհամոզի, ապացույց կդառնա այն բանի, որ մենք տրամադրված ենք Հայաստանում օրինականություն և հետավաբար գործողությունների հավասար դաշտ ապահովել բոլորի համար, և մենք հույս ունենք, որ այս գործընթացի արդյունքում դեպի Հայաստան ներդրումներ կհոսեն։ Մեր ընկալումը հետևյալն է, որ ներդրողները ստանան ռեալ շահույթ, օգուտներ, և նրանց գործունեության արդյունքում օգուտներ ստանա Հայաստանի Հանրապետությունը երկու հիմնական ուղղությամբ. Առաջին աշխատատեղերի բացումն է, և երկրորդը պետական եկամուտների աճը։